Բարի երեկո հայրենակիցներ, եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարդ հեռուստացրագրի հերթական թողարկումն է, այսօր ծրագրում։ Բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում, համաբանակային նշանակության միջոցառումների մասին պատմող համարոտ տեսաշար, նոյեմբերի 17-ը բուժ ծառայողի մասնագիտական տոնն է, մեր անդրադարձը, հայրենիք և ծառայություն հեռուստաեջում ազատամարտի Սամվել Մինասյանն է, մարտական հերթապահության ընթացքը հարավարևելյան առաջնագծում։ Այս և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Նոյեմբերի 12-ից 18-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում նախորդ շաբաթներից հաստատված հարաբերական հանգիստ օպերատիվ իրադրությունը մնացել է անփոփոխ։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 200 անգամ, հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով շուրջ 2500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են առաջնագծում մնալ թելադրողի դերում և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Նոյեմբերի 14-ին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի ուղեկցությամբ աշխատանքային այցով մեկնել է Արցախի հյուսիսային հատվածում տեղակայված մարտական հերթապահություն իրականացնող զորամասեր և հետևել զինծառայողների համար նախատեսված զորանոցների և սպայական հանրակացարանի շինարարական աշխատանքների ընթացքին։ Աշխատանքային այցի ընթացքում Հանրապետության նախագահը հետևել է նաև Թալիշ համայնքում ակտիվորեն ընթացող բնակելի տների, համայնքային կենտրոնի և մանկապարտեզի շինարարական աշխատանքներին և իրականացող ծրագրերի վերաբերյալ հրավիրել խորհրդակցություն կոնկրետ հանձնարարականներ տալու համապատասխան մարմինների պատասխանատուներին։ Նույն օրը Արցախի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը բարձրաստիճան զինվորականների ուղեկցությամբ եղել է նաև հյուսիսային առաջնագծում հանդիպել մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմին։ Այստեղ Պաշտպանության բանակի հրամանատարը ներկայացրել է վերջին շրջանում կատարված ինժեներական աշխատանքները զինծառայողների անվտանգության ապահովման և մարտական հերթապահության առավել արդյունավետ կազմակերպման ուղղված աշխատանքները։ Տեղում ծանոթանալով առաջնագծում ծառայության կրման պայմաններին, Բակո Սահակյանը զինծառայողների հետ անմիջական զրույցի ընթացքում հետաքրքրվել է նրանց խնդիրներով և հուզող հարցերով։ Հանրապետության նախագահն ընդգծել է, որ զինված ուժերի մարտունակության հետևողական բարձրացումը, սահմանագծի ամրացումն ու ժամանակակից սարքավորումներով կահավորումը պետության առջև ծառասած կարևորագույն առաջադրանքներից են, և իշխանություններն այսուհետ ևս անելու են հնարավորը դրանց պատշաճ լուծման ուղղությամբ։ Նոյեմբերի 18-ին Պաշտպանության բանակի շտաբի նիստերի դահլիճում Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի նախագահությամբ անց է կացվել ռազմական խորհրդի նիստ, որի օրակարգային թեմաները առնչվում էին Պաշտպանության բանակի մարտական, թիկունքային ու տեխնիկական ապահովման վիճակին, առկա խնդիրներին և կատարելագործման ուղիներին։ Ռազմական խորհրդի նիստի մասնակցում էին բանակի հրամանատարի տեղակալները, շտաբի համապատասխան բաժինների պետերը, միավորումների և զորամասերի հրամանատարները, շահագրգիռ ոլորտների պատասխանատունները։ Բանակի հրամանատարի ներածական խոսքից հետո խնդրո առարկա թեմաների շուրջ հնչել են մի շարք ելույթներ, որոնց ընթացքում ըստ առանձին ուղղությունների անդրադարձ է կատարվել հետախուզության կազմակերպման և զորքերի մարտավարական քողարկման, ռազմատեղագրական ապահովման, կապի համակարգերի, ինժեներական ապահովման և ռադիոէլեկտրոնային պայքարի, որպես մարտական պատրաստության բաղադրիչ դաշտային ու զորանոցային ուսումնանութական բազայի վիճակին, զորքերի տեխնիկական ապահովման, այդ թվում սպառազինության և ռազմական տեխնիկայի դաշտային պայմաններում վերանորոգման, թիկունքային ու ռազմաբժշկական ապահովման հարցերին։ Քննարկվել են նշված ոլորտներում առկա հիմնախնդիրները, առաջարկվել դրանք շտկելու և աշխատանքները առավել արդյունավետ կազմակերպելու ուղիներ։ Օրակարգային հարցերի վերաբերյալ նիստի ընթացքում ծավալվել են ակտիվ քննարկումներ, որոնց ընթացքում համապատասխան նկատառումներով հանդես են եկել նաև ռազմական խորհրդի անդամները։ Ամփոփելով Պաշտպանության բանակի ռազմական խորհրդի հերթական նիստի արդյունքները, գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը համապատասխան խնդիրներ է առաջադրել ներկա հրամանատարական կազմին և վերջիններից խորհուրդ տվել այս կամ այն բնագավառում իրականացող հետագա ծառայությունը առավել նպատակային կազմակերպելու համար, հաշվի առնել և առաջնորդվել համապատասխան ղեկավար փաստաթղթերից բացի նաև ռազմական խորհրդի որոշման դրույթները։
Հրետանային ստորաբաժանումների իրավանատարների ու վարչության սպաների մարտական պատրաստության մակարդակը բարձրացնելու և անձնակազմի նոր հմտություններ ու որակներ հաղորդելու նպատակով օրերս Պաշտպանության բանակի արավային ուղղությամբ տեղակայված հրետանային զորամասերից մեկի բազայի վրա դիվիզիոնի կազմով անց եկացվել մարտավարական զորավարժություն մարտական կրակի կիրառմամբ։ Մինչ մարտական հրաձգության փուլին անցնելը զորավարժությունների ղեկավար գնդապետ Կարեն Բաբայանը ծավալված ուսումնական կետերում մանրակրկիտ ներկայացրել է թեմաներն ու նախանշել առաջադրված խնդիրները։ Զորավարժությունների ընթացքին հետևել է Պաշտպանության բանակի իրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը։ Նպատակները բարձրացնել դիվիզիոնի հրամանատարի և շտաբի կարողությունները մարտի տարբեր պայմաններում կարճ ժամանակում ճիշտ որոշումներ ընդունելու, ստորաբաժանումները ղեկավարելու և մարտական գործողությունները վարելու համար։ Ստորաբաժանումների անձնակազմի ֆիզիկական պատրաստությունը բարձրացնելու, բարոյակամային հատկանիշները և որակները ձևավորելու մարտի ծանրաբեռնվածության համահունջ։ Զորավարժությունների ներգրաված անձնակազմը փորձառու հրամանատարների վերահսկողությամբ նախապես իրականացրել է տարաբնույթ առաջադրանքներ մարտական դիրքերի զբաղեցման և զինատեսակների ծավալման հետ կապված, ինչն էլ օգնել է զորախաղերին առավել պատրաստված ներկայանալ։ Պաշտպանության բանակի իրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ մայոր Կարեն Աբրահամյանը հետևելով հրետանային կրակին առանձին արտապլանային ներմուծական է տվել, արդյունքում գերազանց կատարված առաջադրանք։ Զորավարժությունները անցակացվել մարտականին մոտ պայմաններում, ստեղծվել է համապատասխան իրադրություն և իրավիճակ, ինչպես հնարավորա լինի։ Դիվիզիոնի հրամանատարը և շտաբը ճիշտ կարողացել են կողմնորոշվեն, որոշումներ ընդունեն և ղեկավարեն իրենց ենթակա ստորաբաժանումները։ Զորավարժության ընթացքում տրվել է հակառակորդի հանկարծակի արձակումը ետ մղելու հրաման։ Ներգրաված անձնակազմի մասնագիտական բարձր պատրաստության շնորհիվ խնդիրները կատարվել են հստակ ու ժամանակին։ Կապիտան Արման Ղահրամանյանը վստահեցնում է, որ իր մարտկոցի անձնակազմի որակներն ու պատասխանատվությունը հիմք են հանդիսանում համոզված ասելու, որ հակառակորդի յուրաքանչյուր ոտնձգություն կստանա համարժեք հակահարված։ Կոնկրետ մարտկոցի անձնակազմում կատարում ենք հակառակորդի կրակային միջոցների խոցումը, որպեսզի նպաստավոր պայմաններ ստեղծենք մեր համազորային ստորաբաժանումներին իրենց առջև դրված խնդիրը կատարելու։ Բազմակազմը պատրաստ է իր առջև դրված խնդիրը կատարելու, մշտապես պարապմունքների ժամանակ պատրաստվում են և դա իր արդյունքը տալիս է։ Զորավարժությունների ընթացքում դե 20 տիպի իրանոթներից իրականացվել է ուղիղ նշանառությամբ կրակ։ Բանակի իրամանատարը գնահատելով հրանոթի անձնակազմի գործնական ունակություններն ու տեսական գիտելիքները առանձին հանձնարարականներ է տվել։ Տարաբնույթ մարտական խնդիրների կատարման արդյունքում պարզորոշվել է, որ ենթակա ստորաբաժանումները պատրաստ են իրական մարտադաշտում ևս կատարելու մարտական առաջադրանքներ։ Նոյեմբերի 13-ից 17-ը Պաշտպանության բանակի իրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ գեներալ մայոր Վարդան Բալայանի ղեկավարությամբ Արցախի պետական համալսարանում անց ընկացվել Պաշտպանության բանակի զորամասերի սպա հոգեբանների և անձնակազմի հետ տարվող աշխատանքներով զբաղվող սպաների մասնագիտական հավաքներ։ Բացման խոսքում բանակի փոխհրամանատարը ընդգծել է, որ նշված օղակի սպայակազմը այսօր բավականին մեծ առաքելություն ունի առողջ ու ներդաշնակ ստորաբաժանումների ապահովման և արտակարգ պատահարներից ու անցանկալի դեպքերի ձերծ մնալու գործում։ Մասնագիտական հավաքները մեկ նպատակ ունեն, որպեսզի այլ ավելի խորացնեն գիտելիքները համապատասխան այդ հավաքներն ընդգրկված սպաների մոտ և հիմնականում այս ուղղությամբ մեր կատարած աշխատանքների արդյունքում եկել է այն զրակացավ, որ անհրաժեշտ է հավաքները նախ և առաջ ընդգրկել լավագույն մասնագետները, դրա համար մենք դիմել ենք Արցախի պետական համալսարանի ղեկավարությանը և այսօր այդ հավաքները կազմակերպում են հենց պետական համալսարանում, ընդգրկված են լավագույն մասնագետները, հոգեբանները։ Ոլորտի փորձառու ներկայացուցիչները անց են կացրել դասախոսություններ, անհատական և խմբային հոգեբանական աշխատանքի առանձնահատկությունները, զինվորական կոլեկտիվներում սոցիալ հոգեբանական ուսումնասիրությունների անցկացման մեթոդիկան և այլ թեմաներով, որոնք նպատակ ունեին բարձրացնել նշված օղակի սպայակազմի մասնագիտական ունակությունները։ Ներգրաված սպայակազմի իր հերթին ակտիվ մասնակցություն է ցուցաբերել քննարկվող թեմաներին։ Այստեղ խոսելու ենք այն նրբություններից ընթացակարգերի մասին,
որտեղ որ սպա հոգեբանը, թե ինչպես պիտի աշխատի զինվորի հետ, իր ենթակաների հետ, ինչպես պիտի ապահովի կամ ձևավորի այն ներդաշնակ հոգեբանական մթնոլորտը, որտեղ որ ավելի հեշտ լինի զինվորին թե ծառայելը, թե կիսվելը, թե խոսելը, այսինքն հիմնականում այս անհատական և խմբային հոգեբանական աշխատանքի առանձնատկություններն են։ Հավաքի մասնակիցները նույնպես կարևորում են այսպիսի միջոցառումները, վստահեցնում, որ սա լավ հնարավորություն է ընձեռնում նորովի և առավել պատրաստված մոտենալ ծառայությանը։ Հմուտ ու արեստավարժ դասախոսական կազմի խորհուրդներն ու ցուցումներն էլ անշուշտ օգնում են հետագա ծառայության կազմակերպման հարցերում։ Մեր առաքելությունը մասնագետներից քաղել գիտելիքները և տվյալ գիտելիքները օգտագործել դեպքերի վերացման ուղղությամբ, նոր շունչ հաղորդել զինվորական ծառայությանը և լինել զինվորի կողքին։ Նոր գիտելիքներով, նոր եռանդով անցնել ծառայությանը և ավելի հմուտ, ավելի մասնագիտացված մոտեցում ցուցաբերել տարբեր հարցերի։ Վերջում անց են կացվել ստուգարկներ, ինչը թույլ է տվել գնահատել հավաքին ընդգրկված սպայակազմի մասնագիտական ունակությունները։ Պաշտպանության բանակի զինվորական հոսպիտալներից մեկում օրերս բացվել է սանիտարահիգիենի կարդի բոլոր պահանջներին համապատասխանող ինֆեկցիոն բաժանմունք, որը հնարավորություն կտա պաշտպանության բանակի զինծառայողներին անհրաժեշտության դեպքում ստանալ որակյալ նեղ մասնագիտացված բուժօգնություն։ Ոլորտի պատասխանատուների համոզմամբ նոր բաժանմունքի հնարավորությունները թույլ են տալիս ոչ միայն իրականացնել զուտ տեղային բնույթի բուժապահովման միջոցառումներ, այլև աշխատանքներ տանել զորամասերում, տարափոխիկ բնույթի հիվանդությունների վախ հայտնաբերման և այնուհետև ստացիոնար բուժման ուղղությամբ։ Մենք այսօր ունենք արդեն լրիվ հիմնովին վերանորոգված ինֆեկցիոն բաժանմունք, որը հոսպիտալի անձնակազմի երազանքներ, նմանատիպ պայմաններում յուրաքանչյուրի համար էլ ցանկալի է նման միջավայրում, նման պայմաններում աշխատելու համար։ Նշենք, որ բաժանմունքը բացվել է բուժ ծառայողների մասնագիտական տոնորվան ընթարաջ, իսկ թեմային առավել հանգամանորեն կանդրադառնանք գոյամարտի այսօրվա թողարկման ընթացքում։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը առաջարկում է բոլոր զինվորական թոշակառուները, ծառայողական պարտականությունները կատարելու ժամանակ զոհված և հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքների անդամները, ինչպես նաև հայրենական մեծ պատերազմի վետերաններն ու նրանց հավասարեցված անձինք, ցանկության դեպքում կարող են այսուհետ իրենց կենսաթոշակներն ու դրամական պարգևավճարները ստանալ բանկային քարտի միջոցով։ Մանրամասն տեղեկությունների համար դիմել տարածքային զինկոմիսարիատներ։ Մեր հաջորդ հաղորդում անդրադառնում է Պաշտպանության բանակի ռազմաբժշկական ծառայության անցած ճանապարհին և զարգացման հեռանկարներին։ Առիթը բուժ ծառայողների մասնագիտական տոնն է, որը ավանդաբար նշվում է նոյեմբերի 17-ին։ Տարիներ շարունակ զինվորական համազգեստ կրող Հիպոկրատի երթվյալները ամենօրյա ծանր ու քրտնաջան աշխատանքի, նվիրված ծառայության և մասնագիտական բարձր պատրաստականության շնորհի փաստում են, որ հավատարիմ են ոչ միայն հույն բժշկապետի խորհրդանշական երթմանը, այլև հայ զինվորական մարդու և բուժաշխատողի ներքին բարոյական սկզբունքներին։ Եվ սա ամենևին էլ պատահական չէ։ Արցախի ռազմաբժշկական ծառայության ստեղծման ակունքներում կանգնած անհատները, երջանկահիշատակ Վալերի Մարությանի գլխավորությամբ, հանդիսանալով հայ զինվորականին, մարդուն և բժշկին հատուկ լավագույն առաքինությունների կրողները, այլընտրանք չեն թողել հետնորդների համար։ Ռազմաբժշկական ծառայությունը իր կառուցվածքային միավորներով հենց սկիզբ է առել արցախյան գոյապայքարի ակունքներից, որտեղ հենց առաջորդվանից ծառայություն է առաջացել վիրավորներին բուժօգնություն ցուցաբերելու համար, որի հետ կապված արդեն պաշտպանության բանակի զարգացման փուլերում նաև իր զարգացումն է ապրել ռազմաբժշկական ծառայությունը, հատկապես վերջին տարիներին, երբ արդեն պահանջները բուժօգնության տեսակների, մոտեցումների վերաբերյալ, երբ արդեն ժամանակակից խնդիրներ առաջադրվել, նամանատիպ նաև մոտեցումները արդեն ցուցաբերվում բուժօգնության միջոցառումների հետ կապված։ Պաշտպանության բանակի բուժ ծառայողները գերազանց են դրսևորվել 2016-ի ապրիլյան պատերազմի օրերին։ Գործելով արտակարգ պայմաններում վերջիններս ոչ միայն հասցնում էին կատարել իրենց մասնագիտական պարտականությունները, այլև անհրաժեշտ դեպքերում նաև զենքը ձեռքներին օգնության հասնում առաջնագծում մարդվարող ստորաբաժանումներին։ Քառորյա պատերազմում ռազմաբժշկական ծառայության բարձր մակարդակով գործելու հանգամանքը
Պայմանավորված է եղել ոլորտում տարիներ շարունակ իրականացվող կազմահաստիկային բարեփոխումներով, որոնց առաջնահերթ նպատակն է եղել բուսպասարկում առավելագույնս մոտեցնել առաջնագծին և բացառել ուշացած բուժօգնության պատճառով դժբախտ ելքով դեպքերը։ Մասնագիտացված բուժօգնությունը մենք փորձել ենք որքան հնարավոր է մոտեցնել մարտական գործողությունների շրջանին, այսպես ասած գոյություն ունի ռազմական բժշկության մեջ ոսկե ժամանակ հասկացում, դա այն ժամանակն է, երբ վիրավորման պահից ամենակար ժամանակամիջոցը, որին ցուցաբերում է մասնագիտացված կամ որակավորված բուժօգնությունը, որքան որ այդ ժամանակահատվածը կարճ է, այնքան կյանքին սպառնացող և հետագայում նաև վիրավորումների արդյունքում դառած հետևանքները ավելի քիչ են։ Այդ փորձը մենք նաև կիրառեցինք արդեն որոշ չափի լայնամասշտաբ գործողություններ, երբ ապրիլյան գործողությունների ժամանակ ունեցավ, և այդ մոտեցման շնորհիվ այն վիրավորները, որոնք ընդունվել են հոսպիտալ, մենք փառկասու մավան ելքով դեպքեր չենք ունեցել, և մյուս ձեռքբերումը կարող եմ ասել, այդ մոտեցման շնորհիվ մենք արդեն 12-րդ օր մենք ունեցել ենք վիրավորներ, որոնք մոտեց վերադարձվել են դեպի շարք, այսինքն նրանց մարտունակությունը վերականգնել ենք։ Ապրիլյան պատերազմից հետո համակարգում իրականացվել են հսկայական ծավալի վերազինման և արդիականացման գործընթացներ, և այսօր ռազմաբժշկական ծառայության մասնագիտական ու տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս ոչ միայն ժամանակին և որակով իրականացնել պաշտպանության բանակի զինծառայողների բուժսպասարկման համալիր գործընթացները, այլև պայմաններ են ստեղծվել հավանական մարտական գործողությունների վերսկսման դեպքում, առավել բարձր մակարդակով բուժապահովման անհրաժեշտ միջոցառումները կյանքի կոչելու համար։ Կահավորվել, վերակառուցվել են մեր բժշկական ստորաբաժանումները, այդ թվում և զորամասային օղակում, և հոսպիտալային օղակում, ընթացքում համալրվում են նաև նեղ մասնագետների վերապատրաստումը կլինիկական օրդինատուրան ուսուցանել են ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ արտասահմանյան մի շարք երկրներում, և փորձի առումով նաև մեր նորավարտ, նորանշանակ բժիշկները հենց առաջին իսկ օրվանից իրենք են նախաձեռնություն ցուցաբերում, որպեսզի պատերազմի մասնակից բժիշկների, իրենց ավակ ընկերների փորձը, նրանց հմտությունները նաև կիրառեն ներկայիս բուժօգնության ժամանակ։ Ռազմաբժշկական ծառայությունը երբեք տեղում չի դոփում։ Այստեղ հստակ գիտակցում են, որ եղածով բավարարվելը հավասարազոր է ապագայում ձախողվելուն, և ըստ այդ մշտական աշխատանքներ են իրականացվում մասնագիտական ու տեխնիկական ներուժը անընդհատ արդիականացնելու ուղղությամբ։ Ամեն տարի պաշտպանության բանակը համալրվում է բարձրագույն որակավորված կրթության բժիշկներով, ովքեր զուգակցելով մասնագիտական ունակությունները ոլորտում կուտակված հսկայական փորձի հետ, նոր որակ են հաղորդում բուժսպասարկման և բուժապահովման գործընթացներին։ Յուրաքանչյուր հայ քաղաքացու անկախ իր մասնագիտությունից պարտքն է ներդնել իր ողջ մասնագիտական ներուժը, գործնական կարողությունները, հմտությունները, որպիսի մեր ազգում ցանկացած համակարգում, այդ թվում առողջապահության, լինի առաջընթաց։ Եվ ձեր հարցին, որ պատրաստ ենք մենք որպես ավելի նոր սերնդի ներկայացուցիչներ մեր ներդրումը ունենալ համակարգում նշաձողը մի փոքր բարձրացնելու համար, ես այլ ընտրանք չունեմ, քան պատասխանել այո, որովհետև կարծում եմ, որ հենց այդպիսի սերնդափոխության շնորհիվ է, որ պետք է պահպանվեն համակարգի լավագույն ավանդույթները, լրացվեն և շարունակվեն։ Միանշանակ հանդիսանում եմ կրող ավանդույթների համակարգում ձևավորված ու ամբողջ էությամբ փորձում եմ պահպանել ավանդույթները և սեփական ներդրում ունենալ ավանդույթների զարգացման ու պահպանման մեջ։ Միանշանակ և ես և իմ բոլոր ընկերները, ովքեր այսօր ծառայում են ռազմաբժշկական վարչությունում, ովքեր ծառայում են զորամասերում, ովքեր ծառայում են հոսպիտալային օղակներում, բոլորս պատրաստականորեն նվիրված կատարում ենք մեր աշխատանքը ռազմական բժշկի, որտեղ մենք կատարում ենք ոչ միայն բժշկի աշխատանք, այլ նաև հանդիսանում ենք զինծառայող և պարտավորված ենք նաև ծառայողական պարտականությունները կատարել։ Շատ լավ համատեղում ենք, շատ լավ ստացվում է, փառք Աստծո, հոգեպես պատրաստ ենք, ֆիզիկապես նույնպես, նյութապես ապահովված ենք, դիմակայելու ցանկացած
ստանդարտ է, ոչ ստանդարտ իրավիճակներին։ Պետք է գտնես այն ոսկե միջինը, որտեղ դու լինես ներկայանալի, օրինակելի, թե քո մասնագիտական գիտելիքների առումով, թե նաև տիրապետելով զինվորական ծառայության գաղտնիքներին, և կարողանաս այդ ամենը իհարկե մատուցել ճիշտ կերպով, որպեսզի լինես օրինակելի։ Այլապես կարծում եմ համակարգում տեղ չես ունենա երկար։ Ես մաղթում եմ բոլորիս, որ ունենանք այնպիսի իմաստություն, պատրաստ լինենք և տեսական իմաստով, և գործնական իմաստով ոչ միայն խաղաղ պայմաններում կատարել մեր աշխատանքը, այլև պատերազմական գործողությունների ժամանակ։ Եվ բնականաբար ես չեմ հավատում, որ իր հայրենիքը սիրող մի երիտասարդ պատրաստ չլինի դրան։ Նոյեմբերի 17-ին զինված ուժերի տոնացույցի համաձայն նշվում է Բուսարայողի օրը։ Յուրաքանչյուր տարի այդ օրը վերջինները շնորհավորում են միմյանց ու ստանում շնորհավորանքներ կատարված աշխատանքի վաստակած զգացումով և հետագա աշխատանքները առավել բարձր որակով և նոր եռանդով շարունակելու համար անհրաժեշտ լիցքերով, որոնք ծնվում են ապակինված յուրաքանչյուր զինվորականի և քաղաքացու երախտագիտությամբ արտահայտված շնորհակալության ու ձեռք սեղմումի հետ։ Հայրենիքը ամեն ինչ է, հայրենիքը դա սկսած մեր նախնիրները, մեր ապոպապերը, այս խողը, քո ընտանիքը, քո հարազատներդ, քո մտերմությունդ, քո ժողովուրդը, ամեն ինչ է, ինչ որ տեսնում ես, դա հենց մտնում է հայրենիք ազգացողության մեջ, որը չի կարելի մարդուց խլել։ Շատ բան կարելի է մարդուց խլել, բայց հայրենիքի սերը դեպի հայրենիքի նկատմամբ հնարավոր չէ խլել։ Դա էլի մարդուց է կախված։ Ամեն ինչ, ինչ որ տեսանելի է և անտեսանելի է, այնպես մտնում է հայրենիքի հասկացողության, այդ բարի հասկացողության մեջ հայրենիք։ Հայրենիքը հնարավոր չէ մի բառով, երկու բառով բացատրել, ինչ է հայրենիքը։ Հասկացող մարդու, գնահատող մարդու, սիրող մարդու համար հայրենիքը շատ բան է։ Հայրենիքը մանկապարտեզից սկսված, դպրոցում սովորած տարիները, ընկերները, ծանոթները և այլն, քո ուսուցիչները, ամեն ինչը, սա իրար հետ գումարած հայրենիքն է, մեր անցյալը, մեր այսօրվա առօրյան և մեր ապագան, դա հենց մտնում է հայրենիք հասկացողության մեջ, և գտնում եմ, որ ամեն մարդ պետք է խարիս խնետի իր հայրենիքում, ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով, համապատասխան իր կրթության, իր գիտելիքների։ Եվ շատ կարևորը, որ այն մարդը, ով այսօրվադրության դրա զբաղեցնի, ինչ պաշտոն զբաղեցնում է, կատարի դա պրոֆեսիոնալ, շատ կարևոր է, քանի որ պրոֆեսիոնալ կատարվեց մարդը, հարթիդաշտում հաղթեցին տղաները, պրոֆեսիոնալ էր դա, մակարդակ է։ Բանակը մենակ իրենով բանակ չի, բանակը հասարակությունով է բանակ։ Պատերազմի ժամանակ, եթե նորից ոտնձգություն լինի թշնամու կողմից, անպայման հասարակությունը մեր ժողովուրդը պետք է կանգնի բանակի հետ միասին առաջին գծում, որպեսզի մենք հասնենք կրկին անգամ հաջողության։ Ծառայությունը
Մի կողմից դա պարտականություն է սկզբնական էտապում, որ 18 տարեկան լրացած զինկոմիսարիատից կանչում որպես պարտականություն, որ հասել է համապատասխան տարիքին, տանում են բանակ ծառայելու։ Իսկ ընթացքում առավել ևս այստեղ Արցախում տղաները տեսնում են, որ դա ոչ թե պարտականություն էր 18 տարեկան որպես լարացած տղա գնում է ծառայության, այլ հայրենիքի կանչն է, այն հարցը հայրենիք ինչ է նշանակում հայրենիք, որ դուք սկզբից տվել եք, այդ հասկացողությունը, այդ մտերմությունը այսօրվադրության մեր բանակում բացատրվում է տղաներին, նրանք պատկերացնում են արդեն իրենց մաշկի վրա դա ինչ է նշանակում, և դա այս քարոռիա դեպքերի ժամանակ ցույց տվեց, տղաները հնարավորինս իրենց ներդրեցին, որպեսզի կարողանան կանգնեցնել թշնամու ոտնձգությունը։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք բջջային հեռախոսով կամ համացանցում չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ։ Հարազատների և զինծառայողների միջև հաղորդակցվելու սահմանափակումները պայմանավորված են իրենց իսկ անվտանգության նկատառումներով։ Վստահ եղեք, առաջին իսկ հնարավորության դեպքում հայրենիքի պաշտպաններն իրենք կապ կհաստատեն ձեզ հետ։ Հարավ-արևելյան սահմանագոտում, ինչպես և առաջնագծի այլ հատվածներում, մարտական հերթապահությունը իրականացում է իրավիճակի ինչպես առկա, այնպես էլ հավանական զարգացումների հաշվառումով։ Թեման շարունակում է Հարություն Մկրտչյանը։ Պաշտպանության բանակի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկն է։ Հակառակորդի հետ ամիջական շփման պայմաններում դիրքապահները պատասխանատվության բարձր զգացումով և որ ամենակարևորն է համարժեք պատրաստվածությամբ կազմակերպում են հայրենիքի սահմանների ուսալի պաշտպանությունը։ Կադրում զորամասի իրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքների գծով տեղակալ փոխգնդապետ Արաք Համալյանն է։ Դիրքի ավագ համառոտ զեկույցով ներկայացնում է իրադրությունը, ինչից հետո փորձառու սպան ողջունում է զինծառայողներին, նրանց հետ զրուցում հետաքրքրվելով առօրյա ծառայողական և անձնական խնդիրներով։ Պարզվեց, որ այդպիսիք չկան։ Փոխգնդապետ Համալյանը զինծառայողների հետ նաև շաշկի խաղաց։ Այստեղ էլ շարքային կազմը նահանջի չդիմեց։ Այսպիսի միջավայրում և առողջ բարոյական մթնոլորտն է ապահովված, և զինծառայողների հանգիստն է պատշաճ ձևով կազմակերպված։ Իդեպ, այսպիսի այցելությունները կրում են պարբերական բնույթ։ Վերադասարանատարությունը անընդհատ դիրքապահների կողքին է և մշտապես սատար է կանգնում հայրենիքի պաշտպաններին։ Զորամասի իրամանատարի վստահեցմամբ վերջին շրջանում հակառակորդը օգտագործում է միայն հրազենային զինատեսակներ, ինչը սակայն չի թուլացնում դիրքապահների զգոնությունը։ Մարտական հերթապահությունը իրականացում են համաձայն սահմանված գրաֆիկի, առաջնագծում արդեն տևական ժամանակ է պահպանվում է հրադադարը, կրակոցները լինում են հիմնականում հրաձգային զենքերից, խոշոր տրամաչափի զենքերից, ականետերից, արդեն շուրջ 2-3 ամիս է լարվածություն չկա, կրակոցեր չկան, համապատար հանգիստ է։ Մեր զինծառայողները սահմանված գրաֆիկի իրականացում են մարտական հերթապահություն, զգոն են, պատրաստ են ցանկացած պահի կատարելու մարտական առաջադրանք։ Դիրքում ամեն ինչ կոկիկ է ու արդարված, ինժեներական առումով կահավորված և տեխնիկապես ապահովված, ինչն էլ դիրքապահներին հաղորդում է ավելյալ վստահություն։ Այս գործընթացի հաջող իրականացմանը նաև նպաստում է դասակի իրամանատարների և սերժանտական կազմի հետևողականությունը, պատասխանատվության բարձր զգացումը և հոգատարությունը։ Մեկը մյուսի նկատմամբ ունեցած հարգանքն ու մոտեցումն էլ անշուշտ առաջնային դեր ու նշանակություն ունեն։ Դիրքի ծառայությունը կազմակերպում է նորմալ մագարտակի վրա։ Ծառայությունը կատարում են զինվորները աճալրջորեն, միշտ անցկացվում են պարապմունքներ տագնապային գործողություններով։ Շատ հեշտ է ծառայությունը կազմակերպել, դիրքի անձնակազմության կախված դի անձնակազմը շատ լավն է, ծառայությունը դա ինքնիսկ կազմակերպում է։ Դարեր շարունակ հայազգը պայքարել է իր ազատության ու անկախության համար, պայքարել է հերոսների խիզախության ու արյան գնով, զոհաբերելով ամենաթանկը։ Անկախ հայրենիքում ծնված սերունդը այսօրվա դիրքապահները նույնպես յուրաքանչյուր իրավիճակում ապացուցում են, որ լի իրավ տերն են իրենց հայրենիքին ու պետականությանը։ Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվության ու գոյամարթ հեռուստացրագրի թողարկումներին կարող եք հետևել նաև պաշտպանության նախարարության կայքում։ Իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։